Ճիշտ ասած, իմ հարցը նույնպես ուղղված էր վարչապետին, բայց Աստված այսօր բարեհաճ չէր մեր նկատմամբ, եւ սահմանադրությունը հանգիստ խախտեցինք, վարչապետը չներկայացավ։ Այնուամենայնիվ ես իմ հարցը կհնչեցնեմ, հուսով եմ, որ մեկը կիմանա սրա պատասխանը ու կպատասխանի։ Վերջերս երկու վարչապետների, Ռուսաստանի եւ Հայաստանի վարչապետների հանդիպման ժամանակ հնչեցվեց թիվ, տոկոս, որ ապրանքաշրջանառությունը երկու պետությունների միջև և ըստ Հայաստանի Հանրապետության վարչապետի 23% է կազմում, որին հակադարձեց Ռուսաստանի վարչապետը, որի թվերը ավելի լավն են, և դրանք 30% են կազմում։ Ցույց է, թե ընդամենը 7% է տարբերությունը, բայց պետք է ասել, որ սա 7 չէ, այլ 30% է իրականում, սխալի տոկոսն է 30, և ես ուզում հասկանալ, ի վերջո որ վարչապետն էր ճիշտ, Հայաստանի Հանրապետության, թե Ռուսաստանի Դաշնության։ Հարցին պատասխանի Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ, միջազգային տնտեսական ինտեգրման և բարեփոխումների նախարար Վաչե Գապետյան։ Արգելետի Քինթանդիլյան, այս տեղեկատվությունը հնչել է բառացիորեն 3, գրավոր տեղեկանք կտանք ձեզ դրա մասին։ Թե տեղեկատվության աղբյուրները ինչու են տարբերվում, որովհետև ընդհանրապես Հայաստանի տեղեկատվության աղբյուրը և ցանկացած այլ երկրի տեղեկատվության աղբյուրները ունեն տարընթերցումներ այդ տեսակետից, ասեմ, գլոբալ աշխարհում մշտապես արտահանման քանակությունը ավելի շատ է, քան ներմուծման քանակությունը, դա համաշխարհային վիճակագրության տեսքով եմ ասում, և եթե համաշխարհային, ասենք, տնտեսության բոլոր արտահանումները և ներմուծումները մենք գումարում ենք, տեսականորեն պետք է ստացվի հավասար թիվ, սակայն երբևէ հավասար թիվ չի ստացվում, կան որոշակի խնդիրներ կապված արտահանման ներմուծման վիճակագրությունների հետ։ Կոնկրետ տվյալ դեպքում ձեր հարցի վերաբերյալ ձեզ կտրամադրվի տեղեկանք։ Խնդրեմ, երրորդ խոսափող Քինթանդիլյան։ Ուրեմն տարօրինակ է լսել, որ երկու վարչապետեր տարբեր աղբյուրներից և տարբեր տիպի տեղեկատվությամբ են նույն թեմայի մասին խոսում, դա ինձ համար տարօրինակ է, և հենց հարց այդ մասին, ով էր ճիշտ և սխալ ըստ տնտեսական և ձեր վերլուծությունների, և հաշվի առնելով, որ պետական բյուջե ենք պատրաստում քննարկել, ինձ համար կարևոր էր հասկանալ, որքանով են արժանահավատ այդ տոկոսները, որտեղ նորոգ նշվում են մեր պետական բյուջե։ Շնորհակալություն, ամեն երկրի վարչապետ հենվում է իր երկրի վիճակագրական ծառայության տվյալների վրա, տվյալ երկրների վիճակագրական ծառայությունները արձանագրում են տարբեր թվեր, և դա պարբերաբար կրկնվող գործառույթ է ոչ միայն Հայաստանի Հանրապետության համար։ Շնորհակալություն։